քանի փաստ Պարսից ծոցի մասին։ Որոնք են Պարսից ծոցի արաբնյա երկրները, ինչ ռազմավարական կարևորություն այն ունի եւ ինչ տարաձայնություններ կան ծոցի անվան շուրջ։ Պարսից ծոցը ներքին ծով է, որն ընկած է Իրանի եւ արաբական թերակղզու միջև։ Այն Հորմուզի նեղուցով արևելքում միանում է Օմանի ծոցին եւ Հնդկական օվկիանոսի մաս է կազմում։ Պարսից ծոց են թափվում մի շարք գետեր, որոնցից ամենամեծը Շատալ Արաբն է, որը ձևավորվում է Տիգրիս եւ Եփրատ գետերի միախառնումից։ Չնայած գետերի հոսքին, Պարսից ծոցը աշխարի ամենաաղի ծովերից է։ Պարսից ծոցի ավազանը առաջացել է արաբական սարահարթի արևելյան հատվածի իջնելու հետևանքով։ Հալոցենի դարաշրջանում շուրջ 15000 տարի առաջ սարսադաշտերի նահանջելու հետևանքով ծովի մակարդակը բարձրացել է, ծածկելով տարածքը։ Պարսից ծոցի մակերեսը մոտ 250000 քառակուսի կիլոմետր է, նրա արևելագույն խորությունը 90 մետր է, իսկ միջին խորությունը 50 մետր։ Ծոցի ափեզրի երկարությունը 5500 կիլոմետր է, արաբնյա երկրները 8 են՝ Իրաք, Իրան, Օման, Արաբական Միացյալ Էմիրություններ, Կատար, Բահրեին, Սաուդյան Արաբիա և Քուվեյթ։ Պարսից ծոցում կա ավելի քան 30 կղզի, դրանցից առավել մեծերն են՝ Քեշմը, Քիշը, Հորմուզը և Աբու Մուսան։ Հատկանշական է, որ մի շարք կղզիների պատկանելիության հետ կապված կան տարաձայնություններ։ Օրինակ, Արաբական Միացյալ Էմիրությունները հավակնություններ ունի իրանական Աբու Մուսա մեծ և փոքր թումբ կղզիների նկատմամբ, և վերջին տարիներին տարբեր ձևաչափերով փորձում է բարձրացնել այդ հարցը։ Պարսից ծոցի տարածաշրջանը բնակեցված է եղել դեռ հնագույն ժամանակներից, այն ծառայում էր որպես կարևոր առևտրային ուղի, որը միջագետքը կապում էր Հնդկաստանի, ապա նաև Չինաստանի և այլ տարածաշրջանների հետ։ Վաղ ժամանակներից մինչև 7-րդ դարը Պարսից ծոցի տարածաշրջանում գերիշխող էր պարսկական գործոնը, 7-ից 13-րդ դարերում այն զիջեց արաբականին։ Տարածաշրջանի ռազմավարական կարևորությամբ պայմանավորված 16-րդ դարում Պարսից ծոցի նկատմամբ վերահսկողություն հաստատեցին պորտուգալացիները, իսկ 19-րդ դարում այն անցավ բրիտանական կայսրության ազդեցության տակ, որը մի կողմից պայքարում էր ծովահենների դեմ իր առևտրային նավերի անվտանգությունը ապահովելու համար, մյուս կողմից փորձում էր կառավարել տարածաշրջանային հակամարտությունները։ 20-րդ դարի սկզբին նավթի հանքավայրերի հայտնաբերումը էլ ավելի մեծացրեց տարածաշրջանի ռազմավարական կարևորությունը և ուժային կենտրոնների հետաքրքրությունը։ Բրիտանական ուժերը վերջնականապես դուրս բերվեցին միայն 1971 թվականին, և տարածաշրջանի մի շարք պետություններ դարձան լիարժեք անկախ, վերահսկողություն հաստատելով նաև Պարսից ծոցի իրենց հատվածներում։ Այնուամենայնիվ, լարվածության աճից հնարավոր չեղավ խուսափել, դրա գագաթնակետը դարձան Իրանա-Իրաքյան պատերազմը և Քուվեյթ-Իրաքի ներխուժումը։ Այսօր էլ փոփոխական ինտենսիվությամբ շարունակվում է մրցակցությունը Իրանի և ծոցի արաբական երկրների միջև, այն իր արտահայտությունն է ստացել անգամ ծոցի անվան հարցում։ Այսօր լայնորեն կիրառվող Պարսից ծոց անվանումը կարելի է հանդիպել դեռ անտիկ շրջանի հույն հեղինակների մոտ, Աքեմենյան արձանագրություններում և այլ պատմական աղբյուրներում։ Տարածաշրջանի որոշ արաբական երկրներ, սակայն, նախընտրում են ծոցն անվանել արաբական։ Արաբական ծոց անվանումը առաջ տանելու փորձերը մեծ թափ ստացան հատկապես 1960-ականներին, երբ տարածաշրջանային մրցակցությունը սրվեց, իսկ պանարաբիզմի գաղափարները և արաբական ազգայնականությունը լայն տարածում գտան։ Անվանումների այս պայքարը շարունակվում է նաև այսօր և բավական զգայուն թեմա է կողմերի համար։ Պարսից ծոցը նավթի և բնական գազի պաշարների տեսանկյունից աշխարի ամենակարևոր տարածաշրջաններից է, այն կենտրոնական դերակատարում ունի գլոբալ էներգետիկ մատակարարումներում։ Այս տարածաշրջանում է կենտրոնացած աշխարի ապացուցված նավթի պաշարների մոտ 50%-ը։ Ամենամեծ պաշարները գտնվում են Սաուդյան Արաբիայում, Իրանում, Իրաքում, Քուվեյթում և Արաբական Միացյալ Էմիրություններում։ Պարսից ծոցի երկրները նավթ արտահանող երկրների կազմակերպության ՕՊԵԿ-ի հիմնական անդամներն են և զգալի ազդեցություն ունեն նավթի համաշխարհային գների վրա։ Պարսից ծոցի տարածաշրջանում է գտնվում նաև աշխարի բնական գազի ապացուցված պաշարների մոտ 40%-ը։ Դրանք կենտրոնացած են Իրանում, Քաթարում և Սաուդյան Արաբիայում։ Պարսից ծոցի ափեզրի երկայնքով ձգվում են նավթի արտահանման տերմինալները։ Համաշխարհային շուկա նավթի արտահանման գործընթացում Հորմուզի նեղուցը, որի ամենանեղ հատվածի լայնությունը 39 կիլոմետր է, ունի ռազմավարական կարևորություն ամբողջ աշխարհի համար։ Այնտեղով է անցնում նավթի համաշխարհային մատակարարումների 20%-ը։ Իրան արևմուտք հարաբերությունների պարբերական լարման ֆոնին նեղուցի բնականոն գործունեությունը դառնում է մտահոգությունների առարկա։ Տասնամյակների ընթացքում այստեղ կառուցվել է նաև ենթակառուցվածքների մեծ ցանց, այստեղից
բառնող գազամուղները եւ նավթամուղները էներգակիրներ են մատակարարում հարևան տարածաշրջաններ։ Մեծ թիվ են կազմում նաեւ նավթի վերամշակման գործարանները, որոնցից խոշորները Սաուդյան Արաբիայում, Քուվեյթում, Արաբական Միացյալ Էմիրություններում եւ Իրանում են։ Պարսից ծոցը պահպանում է իր կարևոր դերակատարումը նաեւ համաշխարհային առևտրում եւ անշարունակում է կապող օղակ լինել հարավարևելյան Ասիայի եւ Մերձավոր Արևելքի, ինչպես նաեւ Եվրոպայի միջեւ։ Հայաստանի համար այն նույնպես կարևոր դերակատարում ունի Պարսից ծոց Սև ծով տրանսպորտային միջանցքի նախագծի, ինչպես նաև Հնդկաստանի հետ կապերի զարգացման տեսանկյունից։ Ծոցի գլոբալ ռազմավարական կարևորությամբ պայմանավորված մի շարք արտատարածաշրջանային ուժեր մշտական ռազմական ներկայություն ունեն Արաբնյա երկրներում։ Օրինակ, Միացյալ Նահանգները ռազմաբազաներ ունի Քուվեյթում, Բահրեյնում, Արաբական Միացյալ Էմիրություններում եւ Կատարում։ Մեծ Բրիտանիայի թագավորական նավատորմը օգտվում է Բահրեյնի նավահանգստային ենթակառուցվածքներից։ Ֆրանսիան ռազմական բազա ունի Արաբական Միացյալ Էմիրություններում։ Վերջին տարիներին տարածաշրջանում ռազմական ներկայություն է ցանկանում հաստատել նաև Չինաստանը։ Պարսից ծոցը ունի յուրահատուկ բուսական եւ կենդանական աշխարհ։ Այստեղ բնակվում է ավելի քան 500 ձկնատեսակ, այստեղ են գտնվում աշխարհի ամենաջերմակայուն կորալային խութերը։ Նավթի եւ գազի արդյունահանումը, վերամշակումը եւ փոխադրումը, ապամերձ ենթակառուցվածքների արագ զարգացումը, արհեստական կղզիների եւ նավահանգիստների կառուցումը, ինչպես նաեւ մեծ ծավալների հասնող որսը ազդում են տարածաշրջանի ծովային եւ ապամերձ փխրուն էկոհամակարգերի վրա։ Էկոլոգիական մարտահրավերներին միասին դիմակայելու նպատակով տարածաշրջանի երկրները ստեղծել են ծովային միջավայրի պաշտպանության տարածաշրջանային կազմակերպությունը, որը ակտիվ ջանքեր է գործադրում ծովային կենսամիջավայրերի պահպանման եւ դրանց վերականգնման ուղղությամբ։ Բացի այդ, տարածաշրջանի երկրները ավելի ու ավելի են կենտրոնանում իրենց տնտեսությունների դիվերսիֆիկացման վրա, նվազեցնելու կախվածությունը նավթից եւ գազից, ներդրումներ կատարելով այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են զբոսաշրջությունը, ֆինանսները եւ վերականգնվող էներգիան։